ձկներին, խեզգետիններին և կույսերի համար ամենալավ ժամանակաշրջանն է՝ կայունության, հզորության։ Վառ գույներն են՝ կարմիր և ոսկե գույնը։ Հանգստության գույները՝ կանաչ և դեղինը։ Մութը լուսավորված, այսինքն սև և սպիտակ երանգները միասին համադրելու ժամանակն է։ Ծաղիկներից ամենաշատը գլազիոլուս և դեղին վարդի ժամանակաշրջանն է։ Ինչ վերաբերվում է մնացածին, անոմալ իրավիճակներ կլինեն բոլորի հետ։ Դրամական փոփոխություններ փետրվարից կլինի ջրհոսների համար, կարիճների համար, աղեղնավորները դե միշտ բարի մարդիկ են, ամենաբարի, հուսալի, ում վրա միշտ կարաս հույս ունես։ Իրանց համար մարտից սկսած մինչև դեկտեմբեր շատ լավ ժամանակաշրջան է, կյանքի նոր փուլ է սկսվում։ Ինչ վերաբերվում է երկվորյակներին, ինչպես միշտ իրանք խառն են, չեն հասկանում, որ անեն, որը չանեն, բայց իրանց մոտ է կայունություն գալիս, համբերություն գալու, ֆինանսի մեծ դրամական շնորհ գալիս, գործնական փոփոխություն գալիս։ Ինչ չեմ կարող ասեմ առյուսների մասին։ Առյուսները իրանց համար նոր ժամանակաշրջան է սկսում, երբ որ մտածելու լիքը բաների ու զղջալու ժամանակահատված է գալիս։ Առյուսները այն մարդիկ են լինելու, ովքեր իրանց վերջնի վերջը գլուխը խոնարհելու են։ Խոնարհելուց հետո դառնում են ավելի դրական, ավելի սիրված, ավելի հաջողակ։ Եթե առյուսները ընկնում են մինչև ամսի 15-ը, այդ մարդկանց համար ֆինանսական տարին իդեալական է։ Ցանկացած գործի, ցանկացած բերումների, մարտի 4-ից սկսած կարան իրան գործնական շատ մեծ առաջընթացներ անել, իրանց համար իդեալական ժամանակահատված է։ Ինչ չեմ կարող ասեմ ջրհոսներին։ Ջրհոսները ավելի շատ դեպի գնալու են դեղինին, ոսկու։ Ոսկին իրանց համար դառնալու է իդեալական կապիտալ ձեռբերումների համար, շատ մեծ ձեռբերումներ կլինեն։ Իսկ երկվորյակներին արծաթը, ինչքան կարող է այդ ժամանակահատվածում արծաթը օգտագործել։ Իսկ որ համաստեղության նշաններն են դառնալու վիշապի, այսպես ասած, զոհերը։ Կույսերը, առյուծները և անմեղ աղեղնավորները։ Կարիճները միշտ իրանց դիրքում են լինում, խեզգետիններն ու կարիճները միշտ իրանց դիրքում մնում են այնտեղ, ոնց որ կան։ Տղամարդ կարիճներից խուսափել պետք է միշտ, որտեղ իրանք միշտ փոփոխական են ու կուլ են տալիս վերջի ժամանակահատվածում, ասում են այն ինչ որ կա։ Իսկ կանայք, ովքեր կարիճ են, իրանցից վախենալ պետք չի, որովհետև իրանց խոսքը միայն լեզվի ծերին է, ասեն ու անցնեն, ոչ մի ուրիշ բան չի կա։ Արման, չխոսեցինք կշարքների մասին։ Կշարքները, որովհետև միշտ կողք այս տարի իրանց համար պասիվ շրջան է, սպասելու են կողից, լսելու են, տեսնեն ինչ է կատարվում, իրանց մեջ գցեն բռնեն։ Շրքի համար միայն մայիս-հունիս ամիսներն է, որ ծանը ժամանակաշրջան է ապրելու ֆինանսական անկում, որից հետո մի անգամից վերելք, նույնիսկ հաջողություն, գործնական փոփոխություն, գործնական բարձրացում, ով ամուսնացած չի, այս տարի շրքերից, եթե 22-ից 25 է և 29-ից 31 է, իրանց համար շատ բարեհաջող տարի կլինի ամուսնության համար։